Ազգային ժողովի նախագահ միանշանակ փոխվելու է։ Միանշանակ փոխվի։ Չգիտեմ ով է գալու Ալեն Սիմոնյանի փոխարեն, բայց Ալեն Սիմոնյանի ջրի կասման շատ մեծ տեմպը հուշում է, որ ինքը այլևս հաջորդ ազգային ժողովի նախագահ չի լինելու։ Իրան ինչքան կարացել է իշխանությունը, օգտագործել է, ինքն էլ մեծ սիրով օգտագործվել է, դրա դիմաց ստացել է բոնուս, այս պաշտոնը։ Իրան վաստակած հանգստի կուղարկեն, առավելագույնը ինչ որ իրեն կառաջարկվի շարքային պատգամավորի մանդատն է, գրեթե վստահ եմ։ Կընդունի թե չի ընդունի, դա էլ խնդիր է։ Ալեն Սիմոնյանի դարդը ինձ չեն տվել հաստատ, բայց ցանկացած իշխանություն, որը ավտորիտար փակ համակարգ է դառնում, իսկ մեր իշխանությունը այդպիսին է, նախ իրենք ասում են, տեսեք, մենք միակ ուժն ենք, որ բաց ընտրություններ ենք անում ուղիղ եթերում։ Դա թատրոնն է։ Դա թատրոնն է։ Հեսա համաժողով է լինելու էլի։ Իրանք միակ ուժն են, որտեղ մի մարդ WhatsApp-ով կամ SMS-ով պաշտոնյա նշանակում, ազատում է։ Դա է հատկանիշը, ոչ թե թատրոն բեմադրելը։